Ողջույն հարգելի դիտողներ, այսօր Հայ համայնքի YouTube-յան կայքի հյուրն է պատմաբան քարտեզագետ Ռուբեն Ղալչյանը։ Շատ հետաքրքիր հանդիպում է պարոն Ղալչյանի հետ և մենք գտնվում ենք իր լոնդոնյան բնակարանում։ Պարոն Ղալչյան, շատ շնորհակալ ենք, որ հյուրն կալեցիք մեզ։ Մի քանի խոսքով, եթե կարելի է մեր դիտողներին ներկայացնենք նախև առաջ, ով է Ռուբեն Ղալչյանը, որտեղից եք գալիս, ծագումով որտեղից եք և հետո կշարունակենք խոսակցությունը արդեն ձեր աշխատությունների մասին։ Շնորհակալ եմ, մի քանի վարավից ներկայացնեմ, ծնողներս երկուսն էլ Վան են ծնվել, ես ինքս ծնվել եմ Թավրիզ քաղաքում Պարսկաստանին, հետո սովորել եմ Լոնդոնում, բարձրագույն կրթությունը ստացել եմ Բրիտանիայում, աշխատել եմ տարիներ Պարսկաստան նավթային ընկերության մեջ, որպես էլեկտրոինժիներ, և դրանից հետո 81 թվականին վերահաղորդությունից հետո ինձ հրավիրեցին Անգլիա աշխատանքի, և հետո եւ ժամանակից մնացել ենք Անգլիայում, իհարկե արդեն տարիները, որ ես ստարվում մեծ մասն ընդհանրապես անցնում Հայաստանում։ Շատ լավ, ինչպես սկսվեց ձեր այս հրապուրանքը կամ սերը դեպի քարտեզագիտությունը, քարտեզները։ Ես մանկությունից հետաքրքրված եմ արել քարտեզներով և վերցնում էի քարտեզները նույն օրը 7-8 տարեկան էի, գծագրում էի մեկի մյուսի վրայից, կոպի էի անում և այլն, արտադրում էի, և հետաքրքրություն էր դա ինձ համար, հետո աստիճանաբար, երբ որ սկսեցի դպրոցում էլ քարտեզների տեսնել, ավելի հետաքրքրություն ստացավ, իսկ այն ժամանակ, որ եկա արդեն հիմնվեցի Անգլիայում 1981 թվականին, ձեռքիս տակ արդեն համարյա ատվարով եմ ասել կար Բրիտանական գրադարանը, որտեղ 4 միլիոնից ավել քարտեզ գոյություն ունի, ուրեմն հսկայական միջտեմարան, որը ես հաճույքով սկսեցի մեկ-մեկ գտնել քարտեզները ուսումնասիրել, և դրա արդյունքով եղավ առաջին գիրքս, որը անգլերենով է, ես միշտ գրքերս գրում եմ անգլերեն, որպեսզի օտարին հասանելի լինի, հետո թարգմանում հայերեն կամ մյուս լեզուների։ Ուրեմն հիստորիկ մաքսով Արմինիա Քոչեցյալը, այսպես գիրքը, որի մեջ ներկայացված են Հայաստանը աշխարհի տարբեր քարտեզագետների կողմից։ Տեսեք, մենք ընդհանրապես, մենք հայերս մեզ նայում ենք ներսի աչքով, հայերի մեջ ենք նայում մեզ։ Նրա համար էլ, երբ որ մեզ ուզում են մեկը օտարը հարցնում է, թե հային ինչպես կարող եք մեկ բառով, մեկ նախադասությունով ներկայացնել, շատ-շատ հաճախ ասում ենք, մենք առաջին քրիստոնյա ազգ ենք, մեր տեսակետից շատ կարևոր է, բայց եթե դիմացինը մուսուլման է, եթե հրեա է, եթե բուդդիստ է, եթե անհավատ է, նրա համար բոլորովին կարևոր չէ, մենք առաջին թե վերջին քրիստոնյան ենք, բայց կա Բրիտանական թանգարանում մի փաստաթուղթ, փաստաթուղթ չէ, իհարկե փաստագին սալիկ է դա, որ աշխարհի հնագույն աշխարհացույց քարտեզն է, 600 տարի մեր թվարկությունից առաջ Բաբելոնյան կավե սալիկ է։ Այնտեղ նշված է աշխարհի ցուցադրված է աշխարհի կենտրոնը, որը անգլիացի և գերմանացի թարգմանողները, թարգմանել են 3 լեդ երկրները, որտեղ ցույց են տվել, Ասորեստան, Բաբելոն և Հայաստան։ Այսինքն, մենք մեր երկիրը գոյությունը այն ժամանակ ուրիշների կողմից գծված, ոչ թե հայերի կողմից, երբ ընդհանրապես Եվրոպայում քաղաքակրթություն չկար։ Սա ամենակարևոր մեր ծննդյան վկայականն է և ոչ թե 301 քրիստոնեությունը։ Շատ լավ, պաստորեն, դուք 80-ականներից արդեն լուրջ զբաղվում եք քարտեզագիտությամբ և ես հասկացա, որ 2000-ական թվականներից հետո, այսինքն երբ որ թոշակի գնացիք արդեն ձեր հիմնական գործից, սկսեց ձեզ նվիրեցիք քարտեզագիտությանը հիմնովին, հա՞։ Այո, ճիշտ է։ Սկսեցիք հրատարակել ձեր ամբողջ 40 տարվա աշխատությունները, որն էր առաջին գիրքը, որ հրատարակեցիք։ Հրատարակության պատճառներից մեկը ընկերս էր, որ երբ որ նրան պատմում էի իմ հետ ազոտացած քարտեզների մասին, նրանց գեղեցկության մասին, ինչքան գեղեցիկ աշխատանքներ են, որոշները արվեստի աշխատանքներ են, հին միջնադարյան քարտեզները, ասաց մի օրացույց տպենք Հայաստանում, և 2002 թվականին, որ գյուղատնտեսական բանկը
Որացույց տպես, որ իրա 12-5 քարտեզ կար, ես էի տվել իրենց։ Քարտեզը, որացույցը մի երկու շաբաթվա մեջ վերջացա, բաժանվեց։ Ընկերս ասաց, ինչու գիրք չսարքենք այսպես բաները։ Ինքն էլ տպագրական մեջ էր աշխատում Երևանում, և առաջի ծնվեց, իհարկե 2 տարի աշխատանքից, ես 40 տարի հետազոտություններ եմ արել, բայց այդ 20-25 տարից հետո նորից 2 տարի պետք ունեի շարադրելու այս գիրքը, որը այս, ինչպես ասի, Historic Maps of Armenia-ն է, որը հետո հայերենով ավելի համառոտը հայերենով տպվեց, կոչվում է Հայաստանը օտարների քարտեզներում։ Գիտեք, կարևոր է, որ տեսնենք օտարներն ինչպես են մեզ ցույց տալու, կամ մենք մեզի գով ենք, մենք ասենք այս ենք։ Բոլորս գիտենք Տիգրան Մեծի մասին, մեծ երկիրը ունեցել, գրավել է Հայաստանը, բայց դրանից հետո ոչ ոք չգիտի ինչ է Հայաստանը։ Այդ մասին էլ ես մի հատ օր եմ գրել հարս պատմությունը քարտեզների միջոցով, մի ակնարկ է, որը բոլոր հերթականությամբ կարող եք տեսնել զարգացումները Հայաստանը, ինչպես է ընկալվել, ինչպես է փոփոխվել տարբեր դարերի ընթացքում։ Միգուցե սխալվում եմ, բայց ինձ մոտ այնպիսի տպավորություն է ստեղծվել, որ նույնիսկ այսքան մեծ սփյուռք ունեցող ժողովրդի պայմաններում շատ քիչ են երկլեզու գիտնականները, գիտեք, շատ քիչ են մարդիկ, որ գրում են հավասարապես անգլերեն և հայերեն, կամ ֆրանսերեն և հայերեն, և շատ արժեքավոր է ձեր գործը այն առումով, որ դուք առաջին հերթին ցանկություն ունեք հենց հրատարակելու օտար ընթերցողի համար, օտար գիտնականների համար անգլերեն լեզվով։ Այս կուզենայի սրա մասին խոսել, ինչպես է ընթերցվում, ինչպես է ընկալվում, ինչպես է վաճառվում, և արդյոք օգտագործում են, ասենք, պատմաբանները, քարտեզագետները ձեր իմ առաջի գրքերը, որոնք են ծագիրած, նրանից հետո էլ Կովկասի հարավ երկրներ միջնադարյան քարտեզներում աթորը շատ հետաքրությամբ ընդառաջվեց գիտական աշխարհում, քարտեզագրական աշխարհում, և նրանք ինձանից խնդրում էին Հայաստանի քարտեզների մասին ինչ-որ հետազոտություններ անել և ներկայացնել, որ ես հետ էլ արել եմ։ Դա շատ կարևոր է, չէ՞։ Սա, բայց երբ որ դու միջազգային, այսպես ասած, շուկա չի, ամ ասում, որտեղ հրապարակությունը շուկա չի, միջազգային գիտական ասպարեզ դուրս գալու համար դու պետք է անգլերենով գրես։ Մեր գիտնականները և մասնագետները խորհրդային տարիներին ցավոք լեզուին չէին տիրապետում անգլերեն, և իրանց գրվածները են հատուկտոր գրվածները, որ եղել է Ադրբեջանի սխալ քաղաքականության ադրբեջանի կենսիքների դեմ, եղել է հայերեն և ռուսերեն, որը օտարին հասանելի չէ Ադրբեջանը անկախությունից հետո։ Տարեկան շուրջ 7-8 միլիոն դոլար միայն գիրք կերծիքների գիրք տպել և բաժանելով է զբաղված։ Եվ այդ ցուցահանդեսներին գրքերի տեսել եմ գրքերը, և շատ վրդովվեցի, որ մերոնք ոչինչ չեն ասում։ Երբ որ դիմեցի մեր գիտնականներին, քարտեզագետներին, ասին, դա նրանց գրածը հերյուրանք է, բոլոր գիտնականները գիտեն, որ դա հերյուրանք է, կեղծիք է, ոչ ոք չի հավատա։ Ասի, եկեք տեսեք, որ ժողովրդի 99%-ը հավատում է նրանց գրածներին, քանի որ դրա դեմ ոչինչ չկա։ Նրա համար պետք է մենք սկսենք մի գործ անել, և դա պետք է լինի անգլերեն հասանելի օտար գիտնականներին։ Դրա համար ես գործը սկսեցի, ամեն գրքերս ես առաջի հերթին գրում եմ անգլերենով, հետո ինքս թարգմանում հայերենին, եթե կարիք կա թարգմանեմ նաև պարսկերենին, որտեղ ես պարսկերենս էլ համարյան ընդհանրապես չկան, որ հայերեն և անգլերենս, հետո թարգմանել եմ դեռ ռուսերենի, և ես վերջերս էլ թուրքերենով է հրատարակվել այս գիրքը Ստամբուլում, որ ուրիշները կարդան մեր մասին, ոչ թե մերոնք միայն հայերենով կարդան։ Այնքան էլ հետաքրքիր, առաջին գիրքը 2004 թվականին էր տպվել անգլերենով, դրա հայերենը 1914 թվականին, 2010
Կարծում եք ավելի կարևոր է անգլերեն տպել, կարծում եք ավելի կարևոր է անգլերեն տպել ձեր աշխատությունները, թե հայերեն, ինչպես եք դուք տեսնում։ Ես երկուսի մեջ էլ օգուտ տեսնում, եթե ուզում եք համաշխարհային մակարդակով խոսենք, անգլերենն է ամենակարևորը։ Իսկ քանի որ մեր մոտ էլ հասարակությունը և գիտական աշխարհն են որոշ չափով տեղյակ չին գրածներից, քանի որ ասեմ ձեզ, մեր մասնագետները պիտի հետազոտեն ռուսերեն կամ հայերեն գրականություն, ռուսերեն թարգմանություններ կան օտարներից, բայց ոչ ամեն ինչը։ Ուրեմն նրանք առիթ չունեին նրանք տեսնելու օտարն ինչպես է գրում, ինչ է գրում Հայաստանի հարի մասին։ Մինչդեռ ես, որ արտերկումն էի ապրում, Սյուրքում էի ապրում այդ ընթացքին, հասա ինձ հասանելի են բոլոր աղբյուրները, ես գնացել եմ ամերիկյան գրադարաններ, ամերիկայի գրադարանները, Եվրոպայի գրադարանները, Փարիզ, չգիտեմ, Մյունիխ, Ռոմ, Օքսֆորդ, Քեմբրիջ և բրիտանական գրադարաններ, չեմ ասում, ամենտեղ հետազոտություններս կատարել եմ, և դրա արդյունքն է, որ կարողացել եմ գիտական ձևով ներկայացնել ենք անարդ տեղեկություններս, որը անժխտելի փաստեր են այսօր։ Այդ անժխտելի փաստերից մեկն էլ ես գրքի մեջ, որ կա, երեք հատ քարտեզ է, մի Օսմանյան ատլասից, որը 1834 թվականին տպագրվեց, այս ատլասի մեջ կա 4 քարտեզ, որոնց վրա Թուրքիայի արևելյան շրջանի վրա գրված է Արմենիստան, Հայաստան, իսկ Անատոլիան Թուրքիայի միայն արևմտյան մասն է, որ իրականություն այդպես է, այսօր է սխալ անվանում է, դա դեռ ուրիշ խնդիր է, դրա մասին ուրիշ գիրք ունեմ, գրքից մեջ եմ գրել, բայց երբ որ իմացա այդ քարտեզը գոյություն ունի բրիտանական գրադարանում, դիմեցի վերևեսներին, մյուս օր ինձ ասեցին, որ կորել է, քարտեզը չկա, գոյություն չունի։ Ես բողոքի նամակ գրեցի գրադարանապետին, մի շաբաթ անց, երբ որ գրադարանում էի, գրադարանապետին միջանցքում տեսա, մոտեցա, մեկի հետ կանգնած խոսում էր, ասի ինչ էր ավելի նամակից պատասխան, գտնվեց այդ քարտը, ատլասը, ասաց դեռ չէ, տեսնենք ինչպես կլինի, իր հետ խոսողը ասաց, ես 35 տարի այստեղ աշխատում եմ, և ես տեղյակ եմ մանրամասություններից, ինչի մասին է ձեր խոսքը, ասի այսպեսի ոսմանական ատլաս էր, ասաց ես նրան իսկ կազմի գույնն եմ հիշում, կարմիրը, մուգ կարմիրը, և կգտնենք։ Երկու օր զանգահարեց, և ասաց գտել եմ, ասի որտեղ եմ, ասավ այդ գզրոցը, որ դրա համար է հատկացված, գզրոցի մեջ չէ, գզրոցների վերը մեկը բարձրացրել դրել այդ վերը, որ չի կորել, բայց հասանելի չի։ Նույնը կրկնվեց մեկ տարի անց, երբ ուզում էի նորից ինչ-որ բան ճշտել այդ քարտեզի վերաբերյալ, դիմեցի քարտեզս ատլասը ստանալու, ինձ ասեցին, որ չկա, կորել է ատլասը, ասի այդ երկու մարդում, որ փնտրում է, խնդրում եմ ասել, կա, ես իրան ասեմ, որտեղ փնտրի, երբ որ եկավ, ասի, կարանք գզրոցի մեջ պտնես, նույն շարքի գզրոցների վերը փնտրի, գնաց, գտավ վերից քարտեզը։ Դե պարզ է, որ սա դիտավորյալ է, բայց նաև հայերիս գործն է, ձեր գործն է և գիտնականների գործն է, որպեսզի այս թույլմածությունները մենք ճշտենք և ի հայտ բերենք և պայքարենք ձրա դեմ։ Այո, պայմանը։ Ձեր աշխատանքը սրանով է շատ արժեքավոր, որ գիտեք, գնում ես Լովր կամ գնում ես բրիտանական թանգարան, չկա, քարտեզներ կախված չեն հին Հայաստանի, ոչ մեծ հայք, ոչ փոքր հայք, չկան քարտեզները և սա դիտավորություն է։ Ռուբեն, առ այսօր քանի գիրք եք հրատարակել և երևում է, որ ձեր Հայաստանի այսպես հիմնական հրատարակիչը Զանգակ հրատարակչությունն է, ես գիտեմ իրենց, որակը շատ-շատ գեղեցիկ է, քանի որ քարտեզների համար նամանավանդ շատ կարևոր է որակել տպագրությունը։ Այո, ես բոլոր քարտեզներս էլ նրանք, որ նույնիսկ հրատարակիչը Անգլիայի հրատարակիչ է, քարտեզը տպվեց է Հայաստանում, գրքերը տպվում են Հայաստանում, հրատարակվում է Անգլիայում կամ Հայաստանում, Հայաստանում չես ասիք, վերջի 10 տարվա ընթացքում եղել է Զանգակը, քանի որ դրանից առաջ Print Info ընկերության հետ ես կապ ունեի, նրանք էին հրատարակում, բայց երբ որ նրանց աշխատանքները դադարեցին, փոխեցին ես մոդել մոտեցա Զանգակին ու նրանց հետ եմ համագործակցում։ Գրքերից ես այսօր մինչև այսօր ունեմ 8 անուն գիրք,
որ 8 անունը տարբեր լեզուներով, տարբեր վարիանտներով սպասածած հրատարակվել է 21 հատորի մեջ, 21 տարբեր հատորներով։ Մեծ մասը 2-3 լեզվանով է, լեզվով են գրքերը, տարբեր գրքերը, ոչ թե նույն երկրի մեջ, նրա համար հասել է այդ թվին։ Առաջին գիրքս, ինչպես ասացի, այդ պատմվածական քարտեզներն են Հայաստան օտարների քարտեզներում, իսկ վերջին գիրքս ես վերցրել եմ մի քանի կարևոր հարց շուշակելու այն հակասությունները, որ մենք այսօր ունենք Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Օրինակի համար, այդ կետերից մեկը, որ վերցրենք, մեծ հայք և փոքր հայքն է, որ ադրբեջանցիները և թուրքերը ասում են, որ հայ երկպանական գործիչություն չի ունեցել, ադրբեջանացիները ավելացնում են, որ 50-ական թվականներին Ստալինը հնարեց մեծ հայք անունը, որպեսզի Հայաստանին հնագույն դարձվի։ Մինչդեռ մենք մեր երկիրը 3000 տարվա պատմություն ունի, մենք ենք հնագույն այս շրջանում։ Երկու տարբեր հարց կա դեռ, որոնք հնագույնը դարձնելու համար մենք կարիք չկա, որ լսենք Ստալինին կամ այսինչին այսօրվա Երևանին։ Գնում ենք Հերոդոտոսի մոտենում ենք, հետո մենք Ստրաբոնին ենք նայում, հետո տեսնում ենք պտղումյասին, որ առաջին երկրորդ դարի քարտեզագետները, բոլորի մեջ է, խոսում է փոքր Հայաստանի, մեծ Հայաստանի մասին, որ փոքր մեծ Հայաստանը մինչև Ավվանքից տարածվում է մինչև Եփրատի ափը, Եփրատից դեպի արևմուտք էլ գտնվում է փոքր հայքը։ Դա օտար աղբյուրների միջոցով, ես օրինակ ես գրքի մեջ մեկ գլուխը հատկացրել եմ դրան, իսկ երբ գալիս ենք Ադրբեջանին, Ադրբեջան անունը ընդհանրապես ոչ մի քարտեզի մեջ, Արաքսիցյուսից գտնվող տարածքը Ադրբեջան չի կոչվել մինչև 1918 թվականը։ Նրանից առաջ 5 դարերով դեղ ավանք էր, Կովկասյան, Ալբանյան, Եվրոպացիների անուններով, հետո դարձավ տարբեր պարսկական, թուրքական խանությունների կենտրոն, որ ընդհանուր Շիրվան անունով էր կոչվում, իսկ 1918 թվականին հիմնադրվեց մի նոր պետություն, որը պիտի իրեն սկզբում անվաներ Հարավ Արևելյան Կովկասյան Հանրապետություն, բայց Մուսավատ կազմակերպումը Ծայրահեղական Կուսակցությունը որոշեց Ատաթուրքի հետ միասին դրա անունը դնել Ադրբեջան, որպեսզի Պարսկաստանի Ադրբեջան նահանգին տեր կանգնեն ապագայում, որի երի իրականությամբ երկու անգամ փորձեցին, 1947 թվականին, մեկն էլ 1992 թվականին։ Շատ լավ, իսկ ինչ էր օրինակ ռուսների, Լենինի և կոմունիստների հետաքրքրվածությունը, որպեսզի այս հանրապետությունը ստեղծվի։ Կոմունիստների հետաքրքրությունը այդտեղ չէր, որ հանրապետություն ստեղծվի, սկզբից մեր հանրապետությունը, որ ստեղծվեց, մեր Հայաստանի և Վրաստանի հետ միասին Ադրբեջանի ստեղծվել որպես անկախ երկիր, իսկ երբ որ կոմունիստները ուժի տեր կան, տեր երկրին տեր կանգնեցին, նրանք էլ նույն տպատակով, նպատակին ծայրահեղելու համար անունը չփոխեցին, մինչդեռ սպասվում էր, պետք է անունը դառնար Շիրվանի Հանրապետություն գոնե, բայց կոմունիստները նույն ծրագիրն ունեն, ինչպես որ մեր հողամասերը նվիրեցին Թուրքիային և Ադրբեջանի Հանրապետությանը, մեր մասին ոչ ոք չէր մտածում, մենք ինչպես պիտի մեր մասին մտածենք, երբևէ ուրիշը չի մտածի։ Այսօր էլ նույն խնդիրը կա, այսօր նույն բանում, եթե մենք Ղարաբաղը չպահպանենք, ոչ ոք չի պահպանի այդ տարածած շրջանում մեզ համար։ Այսինքն թուրքերի և ռուսների քաղաքականությունը կարծես համընկնում է։ Տեսեք, ամեն երկիր ունի իր շահերին ծառայող քաղաքականություն։ Մենք ասում ենք ռուսների մեծ եղբայր չի, նա մեծ տեր է։ Բայց մեր տերը դառնա Հայաստանի, ոչ թե եղբայրը մնա։ Եղբայրը կլինի հավասար, հավասարին նրանք չեն ուզում, չեն ուզում ընդունել։ Այսօրվա Օսմանյան կայսրությունը ուզում է Էրդողանը վրա կանգնել, դարձնել հին Օսմանական կայսրություն։ Եվ երկու կայսրությունները, ռուսն ու Օսմանականը, թուրքականը, ես իրար հետ լավ լեզու են գտել, բայց ես վերջի օրերը, որ կարծես իրար դեմ զետզոն բանակ ենք արտադրել, գործածում իր դեմ Թուրքիայի Սիրիայի դատարանում, դա արդեն տարբեր բան է քաղաքական խնդիր։ Եվ մենք էլ հայերն ու վրացիներն էլ որպես քրիստոնյա մնացել ենք ոտքի տակ մի տեսակ այս Կովկասում, այս տեսեք, մենք ամենաարևելյան քրիստոնյա երկիրն ենք, որ մխրճված ենք սեպի նման պանթուրքական այդ երկար երկրների կայսրության մեջտեղում։ Վրաստանը դեռ մեկում է, մեր սեպի մաս մխրճված այդ մեջտեղը, ուրեմն նրանց բոլորովին ձեռնտու չի մեր գոյությունը։
որևէ կերպ։ Նրա համար էլ փորձել են դարիներ ոչնչացնել մեջտեղից տարել։ Բայց ինչպես պրոֆեսոր Լայմիներ ասում անգլիացի պատմաբանը, որ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Թավրիզում հյուպատոսն էր Անգլիայի։ Եվ տարիներ էր աշխատել հայոց պատմության հայերեն լեզուին լավ ծանոթ էր, հայոց պատմությունը շատ լավ գիտեր և 60-ական թվականներին մի գիրք է գրել Հայաստանը քաղաքակրթության օրորանը։ Այդ անունով գիրք է գրել։ Գրքի սկզբում նա ներկայացնում է հայ ժողովրդին, ովքեր են որտեղ ապրել Իվանին, և մի բան ասում հետաշխիր, ասում այս շրջանում, որ հայեր են ապրել, ժամանակին ապրել են բաբելոնցիները, ասորիքը, փյունիկացիները, չգիտեմ, տասնյակ այլ ցեղեր, ազգեր, քաղաքակրթություններ են գոյություն ունեցել։ Նրանցից ոչ մեկը չեն մնացել, նրանցից միայն քարե հուշարձանների մնացորդներ կան, միշտ այս ժողովուրդը կան։ Իսկ ինչպես բացատրել, ինչու է, որ հայերը նույն տարածաշրջանում գոյատևել են, մյուսները չեն գոյատևել, դա հայերեն միակ մեկ բառ կա, որով կարելի է դա բացատրել, դա ծուր բառն է, որ ոչ թե բացասական դրական մտքով, Սասուն Ծիդավիթի ծուր, դա ծուրը, խենտ են, որոշ օրենքներ, ինչ են նպատակում։ Օրենքից դուրս են։ Օրենքության, օրենքներ ինչ են նպատակում, սրանք ես շատ ես ազգը։ Եվ այդ ժամանակներից միջեմ այսել եմ մնացել եմ, և ես կարծում եմ, որ ինձ հետ ծուրության պատճառով են մնացել եմ և կմնամ։ Շատ լավ, շատ հետաքրքիր մեկ ուրիշ բան ասեցիք, որ ձեր աղբյուրները դուք օգտվում եք հատկապես օտար աղբյուրներից, հա՞, պարսկերեն, ադրբեջաներեն, թուրքերեն աղբյուրներից, կուզենայում անալ այս վերջին գրքի մեջ, ասեցիք, որ Ադրբեջան չի եղել և 2018 թվականին է ստեղծվել փաստորեն այսպիսի երկիր, կարող եք ցույց տալ կամ խոսել այս աղբյուրների մասին։ Իհարկե, իհարկե, հենց Ադրբեջանի մեջ, հենց գրքի մեջ էլ այդ նյութի վերաբերյալ, այդ նյութի վերաբերյալ քարտեզներ կան, պարսկական, արաբական քարտեզներ կան, որոնք իսլամական քարտեզներ են։ Գիտեք, իսկական աշխարհը, քարտեզագրությունը շատ մեծ առաջադիմություն ունեցավ 9-10-11-րդ դարերում, երբ եվրոպական գիտությունը դեռ խավարի մեջ էր։ Նրանք մեզնից ավելի առաջադիմ էին, որպես գիտություն, իրենց ավելի շուտ էր, այո։ Ուրեմն այդ քարտեզագրության մեջ ունեն ուրեմն աշխարհը, ընդհանրապես աշխարհական գրքի մեջ կար մեկ աշխարհացույց քարտեզ և տարբեր շրջանների քարտեզները, շրջանները, որ ասում միայն իսլամական երկրների քարտեզները, որտեվ նախաբանում, մի երկուսը դրանց նախաբանում նշում եմ, որ մենք կհիշենք մանրամասնի համար կնշենք միայն իսլամական երկրները, քանի որ անհավատները մեզի հետ հետաքրքիր չեն։ Բայց ուրեմն աշխարհացույց քարտեզի մեջ բոլոր տեղ, ամեն տեղ Ադրբեջանի կողքին, որ պարսկական նահանգ Ադրբեջանն է, Ադրբեջանն է, որ մենք ամենք ադրպատական ենք կոչում, նրանից հյուսիս նշված է Հարավստան, Արմենիա։ Բոլոր պարսկական քարտեզներում, այս արաբական քարտեզներում։ Բայց երբ որ գալիս ես ուրեմն շրջանների քարտեզները, ուրեմն մեկը Պարսկաստանի նահանգներն են, հետո միջին արևելքի կենտրոնական Ասիան է, Հնդկաստանի շրջանը, արաբական թերակղզին, Եգիպտոս և այլն և այլն, մենք քարտեզ կարող Կովկասի հարավն է ցույց տալի։ Դրանց այդ քարտեզի մեջ միայն մեկ քրիստոնյա երկրի անուն կա այդ բոլորի մեջ, Հայաստան։ Եվ հատուկ էլ նշում է քարտեզի գետները, որ մենք այս Կովկասի հարավի մեջ ներառել ենք Հայաստան երկիրը, քանի որ նրանք ատրպատականի և աղվանքի հետ առևտրական սերտ կապեր ունեին և շատ մոտ հարաբերություններ ունեին, մենք նրանց անունն էլ ներառել ենք մեր քարտեզի մեջ։ Այս քարտեզների մեջ Հյուսիս Ադրբեջան անուն գոյություն չունի։ Այս բոլոր փաստերը տրված են վերցված իրենցից, արաբական և պարսկական աղբյուրներից և նույնպես եվրոպական աղբյուրներից, մինչև 1918-ը թիվը։ Ուրեմն, երբ ես խոսում եմ, որևէ նյութի մասին գրում եմ, ես աշխատում եմ անպայման մի բան անելի, որ հակասությունը, հակառակը փաստել չլինի։ Իրականությունը վերցնում եմ ընդհանրապես հենց իրենց աղբյուրներից մեծ մասը,
Հետո անդրադառնում ենք նոր անալիզ ենք անում, տեսնենք ինչ է։ Դե այդ պատճառով էլ մինչև հիմա ես մեկ անգամ եմ դասախոսությունից հետո, այսպես ասած, գողոք լսել, դա Բրուքսելումն էր 2011 թվականին, երբ կանաչների կուսակցության մեջ Եվրոպական Պարլամենտում ներկայացրեցինք իմ հորինված պատմություն գիրքը, որը Ադրբեջանի կերտարարությունների մասին է խոսքը, այդտեղ 5 հոգի Ադրբեջանի հեռուստաընկերությունից մարդ կար, դիվանագետ եւ ուսանող ներկուսն էր։ Վերջը հարց ու պատասխանի ժամանակ նրանք վերկացան ասեցին, որ դուք ասում եք, որ Ադրբեջանում մեր պատմաբանները բոլոր ամբողջ պատմությունը կերծում են, մշակույթը կերծում են եւ այլն, իսկ մենք ասում ենք, որ նրանք չեն կերծում, դուք եք կերծողները։ Ասի եկեք ոչ նրանց հավատանք, ոչ ինձ հավատացեք, ձեր պատմաբաններին հավատում եք դու։ Այո, այո, ասեցին պատմաբաններին հավատում, ասի վայս մեր պրոբլեմ ունեք, որտեղ ձեր պատմաբանները ձեր լեզուն չգիտեին, բոլորը պարսկերեն էին գրում իրենց պատմությունը, որտեղ ձեր լեզուն գրավոր լեզու չկա, գոյություն չուներ 19-րդ դարում, պարսկերեն կարդացող ունեք ձեր մեջ, մեկն ասացի մայրս պարսկուհի է, ասի շատ լավ, կգնաք ձեր ազգային գրադարանից, ակադեմիայի գրադարանից, ձեր պատմաբանները ձեր երկու գիրքը կվերցնեք, եւ այսօր տարադարձված է, որ ադրբեջանական լատինատառով ունեք այս գնում գրքերը ունեք, նրանք կողքի դգնեք, թողեք ձեր մայրիկը կարծա ինչ է բնագրի մեջ գրած, թարգմանի եւ տեսեք ձեր այսօրվա քարտը գրքի մեջ ինչ է գրած, հետո կտեսնեք կերծած կերծիք ուղղը մենք ենք, թե դու ուղղը մենք ենք, թե դու ենք։ Հարցնել է այս վերջի 20 տարվա մեջ, որ ինձ վերը իմ ասածից հակառակը փաստելու իբրև նպատակով։ Եվ ինչքան կարևոր է ոչ միայն ասիկ օտարներին ներկայացնել, այլ նաև դիալոգ ստեղծել, խոսակցություն սկսել նաև թուրքերի եւ ադրբեջանցիների հետ, որովհետեւ որևէ քաղաքակիրթ ժողովուրդ, ժողովուրդներ պետք է բանակցություններով իրար հարցերը լուծեն վերջին հաշվով, ոչ թուրքերով անուն ես փոխեմ հարևան երկրներ ասեմ։ Այո։ Այդ նպատակով էլ ես իմ երկու գրքերս ենք ադրբեջանական ձեռարարությունները եւ պատմամշակութային ձեռարարությունները պարսկերենով թարգմանել են, Պարսկաստանում տպվել են, որպեսզի պարսիկ ժողովուրդներ կարողանա կարդալ։ Այս առաջին գիրքս, որ օտարները Հայաստան օտարների քարտեզներում, ուրեմն անցյալ նոյեմբերի 30-ին Ստամբուլում թուրքերենի շնորհանդեսն էր Ermenistan tarihi heritaları. Այսինքն Հայաստանի ես գնացինները, այո, ես էլ շնորհանդեսին ներկայի, մենք այդ գիշեր 45-ը օրինակ վաճառվեց այդ գրքի։ Եվ ովքեր էին հանդիսացել։ Տեղացի հայեր եւ քրայեր, այո։ Սովորական մարդիկ թե մասնագետներ։ Ավելի մշակույթով զբաղվող մարդիկ են դեր ավելի։ Եվ ես հայերեն էի ներկայացնում, դերս համարով 18 թուրքերենով պատմական շարունակում էր, դա։ Ուրեմն եւ հիմա այս րոպեին նույն գրքի պարսկերեն թարգմանությունն է կատարվում, որպեսզի այս տարվա մեջ հույսով Թերանում պարսկերենով կհրատարակվի։ Այսինքն ես նպատակ ունեմ միջին արևելքի շրջանում ինչքան կարելի է այս գրականությունը, այս տեղեկությունները ցրել տարբեր լեզուներով։ Դուք ասցիք մինչև 1918 թիվը Ադրբեջան երկիր չի եղել, բայց շատ մի զավեշտալի բան պիտի ասեմ, մի տարի առաջ երևի մի մեյլ ստացա, ուրեմն ստորագրված էր, Պարսկաստանից էր գալիս մեյլը եւ հասցեի մեջ նշել էր այդ պարոնը Eastern Azerbaijan։ Կարող եք ասել, եթե Ադրբեջան չի եղել, ուրեմն արևելյան Ադրբեջանը, Արևելյան Ադրբեջանը, արևմտյան Ադրբեջանը երկուսը Պարսկաստանի հյուսիսային շրջանի նահանգներ են։ Այո։ Այդտեղի ժողովուրդը այսօր խոսում է նույն թուրքերենը, ինչ որ Ադրբեջանի Հանրապետության մեջ է խոսում։ Այո, պարսկերեն չեն խոսում։ Պարսկերեն խոսում էին մինչև 16-րդ դար։ Ահա։ Մինչև 16-րդ դարներին պարսկական դիալեկտներից մեկն էր խոսում։ Բայց երբ որ կենտրոնական Ասիայից թուրքերը, դա սելջուկներն էր, ներխուժեցին այդ տեղը եւ ռեկավարություն ձեռք առան,
ես պարսիկ պատմաբան Քյասրաբիի, լեզվաբան եւ պատմաբան, ասում եմ տեղի ժողովուրդը, քանի որ չուներ գրավոր մշակույթ, ղեկավարների լեզուն ընդունեց, եւ ընդունեց եկող թե թուրքերեն լեզուն, իսկ հայ ժողովուրդը, որ նույն տեղն էր ապրում, քանի որ ունեին իրենց գրավոր մշակույթը, պահեցին իրենց լեզուն. Եթե մենք էլ մշակույթ չունենայինք գրավոր, մենք էլ այսօր թուրքերեն ենք խոսելու Ադրբեջանում բնակվող հայ ժողովուրդը։ Եթե մեր բանին մի մոռացեք, մենք Ադրբեջան, որ ասում Ադրբեջան պարսկերենով, որ ասում նահանգը, հայերս ադրպատական ենք ասում նրան, որ հին անունն է, իր անվանումն է։ Այդ անունը դարերի ընթացքում տերողվել է արաբների գերիշխանության ներքո, ադրպատական, ատրոպատեն, ադրբիգան, ադրբիջան, ադրբայջան է դարձել։ Ինչ գեղեցիկ է, չէ, հնչումովելի ադրպատական։ Ադրպատական, ատրոպատի անունով է կոչվել այդ երկիրը։ Ես ուս սխալ անուն են տրում, այսօր ադրբայջանը Պարսկաստանի նահանգն է, իսկ վերևինը թրքաբնակ Շիրվանն է, որ անունը դրել են ադրբայջան։ Կուզենայի հարցնել, շատ-շատ հետաքրքիր է, այս գրքերը որտեղ կարելի է գնել կամ ինչպես կարելի է հայերեն գրքերը բոլորը կարող եք Հայաստանի գրախանութներում գնել։ Զանգակի գրադարան։ Բացի Զանգակ, բոլորը գրախանութներում կա։ Իսկ անգլերենները Amazon, անգլերեն Amazon.com վաճառում են դրանք, վաճառում են։ Ինչ եթե խնդիր ունեցաք, կապվեք ինձ, ես կարող եմ գրադարանից վերցնել։ Շատ-շատ լավ։ Կուզենայի հարցնել նաև հիմա ինչի վրա եք աշխատում, ինչ են ձեր ծրագրերը այս տարի կամ այս հիմա կենտրոնացել եմ պարսկերեն թարգմանության վրա այս գրքի։ Այո։ Տվել եմ թարգմանելու, որ հետո ինքս պիտի վերահսկեմ վրա, այսպես ասած, նայեմ տեքստը, որ սխալներ առած չլինեն թարգմանության ընթացքում, քանի որ ժամանակը չեմ ունենում թարգմանելու։ Եվ նրանից հետո դեռ ծրագիր կա, բայց միշտ նման է առաջ գալիս։